Շնորհակալ եմ, արգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Արդարադարձան նախարարը բավականին դետալային ներկայացրեց համաներման և կառուցվածքը և տրամաբանությունը, որը իրոք կարելի առանձնացնել այն հանգամանքով, որ համաներման տակ ընկնող անձանց քանակը բավականին լայն է։ Ընդ որում, խնդրում եմ նկատի ունենաք, նախարարը ներկայացրեց, որ այս պահին, այս համաներման ընդունման պահով ընդամենը, ասենք, 270 անձ անմիջապես ազատվում է պատիժներից, բայց դա չի նշանակում վերջնական թիվ։ Ինչու? Որովհետև համաներման մյուս կետերով, երբ որ պատժի կրման ժամկետները կրճատվում են, օրինակ 6 ամսով, այդ հաշվարմամբ ևս բազմաթիվ մարդիկ անմիջապես այդ հաշվարկի արդյունքում անմիջապես ազատվում են պատժի կրումից։ Այսինքն 270 կամ չգիտեմ ինչքան թիվ, որ նախարարը ասեց, դա սպառիչ թիվ չի։ Եվ համաներման կիրառման արդյունքում մենք կտեսնենք անընդհատ ավելացող թիվ պատժաչափերի հաշվարկմանն վերաբերում։ Բայց ես հիմա չեմ ուզում դետալների մեջ մտնեմ, այլ ուզում եմ մի հատ շատ կոնցեպտուալ հարցի անդրադառնամ, որ մեր հարգարժան գործընկեր Ալիք Սարգսյանը բարձրացրեց տուժողների իրավունքների և շահերի պաշտպանության տեսակետից։ Մեր հանրության մեջ և մեր գործընկերների մոտ հիմնականում որպես կանոն առաջանում է այն խնդիրը, որ այս ամարդասիրական ակտը պետք է հնարավորինս շատ մարդիկ ազատ արձակվեն քրեակատարողական հիմնարկներից կամ քրեական պատասխանատվությունից։ Հարգելի գործընկերներ, արդարադատությունը դա միայն հանցագործություն կատարած անձի իրավունքների պաշտպանությունը չի, արդարադատությունը նաև հանցագործությունից տուժած անձի շահերի պաշտպանությունն է։ Եվ դրա համար արդարադատության հիմնական գաղափարը սոցիալական արդարությունն է։ Եվ այո, բացարձակ անընդունելի կլիներ, եթե մենք համաներման ակտը զուտ մարդասիրական կամ պոպուլիստական նկատառումներից ելնելով կառավարությունը ընդլայներ, առանց հաշվի առնելու համապատասխան հանցագործությունների արդյունքում տուժած անձանց իրավունքները։ Ինչու? Որովհետև նաև միջազգային իրավունքի տեսակետից արդարադատություն պատշաճ իրականացում, ենթադրումը տուժողների իրավունքների պատշաճ պաշտպանություն, թե բարոյական և թե նյութական իմաստով։ Եվ դրա համար, այո, ընտրված մոդելը, որը համարելման տեքստում արտացոլվել է, իմ խորին համոզմամբ և պետաիրավական հանձնաժողովի գնահատմամբ մաքսիմալ բալանսավորել է ինչպես հանցագործություն կատարած, այնպես էլ հանցագործությանից տուժած անձանց շահերը, մաքսիմալ, որովհետև մենք հաշվի չենք կարող չառնել այն ծնողի կարծիքը, որի որդին հաշմանդամ է դարձել հանցագործության կատարման արդյունքում, չենք կարող հաշվի չառնել։ Մենք չենք կարող հաշվի չառնել սպանված որդու մոր և նյութական և բարոյական վնասների փոխհատուցման հարցը, չենք կարող հաշվի չառնել։ Առաջին հայացքից կարող է ասվել, այ ինչ է, լավ, մի ինչ-որ գույք է գողացել, գողության համար դատված է, բայց ես ձեզ ամենայն անկեղությամբ եմ ասում և որպես նախկին գլխավոր դատախազ եմ ասում, դուք հաշվի առեք, որ շատ ժամանակ այդ նույն մի փոքր առարկան, որը կարող է նաև արժեքը շատ փոքր լինել, բայց տուժողի համար կենսական նշանակություն ունեցող է։ Ես այդ օրինակը միշտ բերում եմ, հիմա մի քիչ ավելի պարզեցնելու համար մեր հանրության համար և ձեզ համար, հարգելի գործընկերներ, մի շատ կարևոր օրինակ կար, Լորվա գյուղերից մեկում մի գյուղի բնակչից գողացել են երկու կով, մի ծեր կնոջից, բայց այդ երկու կովը իր և իր ընտանիքի համար կենսական նշանակություն ուներ։ Եվ համաներման արդյունքում ընդհանրապես այդ հանցագործությունը բացահայտելուց հետո 6 ամիս հետո հանցագործություն կատարած անձը ազատվել էր պատժից, բայց տուժողը իրավունքները։ Եվ ինչքան ես հենց ես համաներման քննարկման ժամանակ փորձեցի ճշտեմ, արդյոք այդ նյութական վնասը վերադարձվել է, ոչ, մինչև հիմա չի վերադարձվել։ Հիմա կասենք, այ երկու կովը ընդհանրապես ինչի մասնախոսքը, բայց հլը տեսեք դրա
կարևորությունը տվյալ ընտանիքի համար։ Ուզով ասեմ, հարգելի գործընկերներ, իրականում համաներումը, ինչքան էլ որ մարդասիրական է, հանցագործների նկատմամբ եւ այլն, բայց նույնչափ պետք է մարդասիրական լինի հանցագործությունից տուժածի նկատմամբ։ Եվ դրանով է պայմանավորված այն հանգամանքը, հիմա շատ մեր գործընկերներ նաև իրավական հանրությունից շատ են քննադատության առարկա դարձնում, որ եթե մարդը փողը չի տվել, քիչ է ազատում, ազատ եք, հետո դուրս կգա, փողը կտա։ Ճիշտ են ասում, մեխանիզմ կա։ Երբ որ հանցագործությունից տուժած մարդը, հանցագործություն կատարած մարդը վնասը չվճարելու արդյունքում դուրս եկավ, իհարկե լուծում կա, բայց այդ բուժողը պետք է փաստաբան վարձի, պետք է դիմի դատարան, դժվար է ասել այդ դատավարությունը քանի ամիս կամ քանի տարի կտևի, եւ դժվար է ասել արդյունքում այդ մարդը կհաղթի իր վնասները կստանա թե չէ։ Եվ այո, այնտեղ է պետության միջամտության խնդիրը, որպեսզի պետությունը ստեղծի այնպիսի համակարգ, որ հավասարակշռի։ Հիմա շատերը կարող են ասել, բայց օրենքը պետք է հավասարաչափ լինի։ Միանշանակ, բայց համաներման ակտը դա ներում շնորհելն է հանցագործություն կատարած անձին, բայց համընդհանուր եղանակով։ Այսինքն, ներումը համաներումից տարբերվում է ըստ էության նրա բովանդակության տեսակետից, մենակ նրանով, որ ներում երկրի ղեկավարը շնորհում է կոնկրետ անձին, ընդ որում ես ձեզ ասեմ, գործնականում անգամ երկրի ղեկավարը, երբ որ ներում է շնորհում, հանցագործության պատճառված վնասը փոխհատուցված լինելու պայմաններում է ներումը շնորհում։ Իսկ համաներումը դա համընդհանուր ներումն է։ Եվ պետությունը, այո, բարի կամք է դրսևորում հանցագործություն կատարած անձանց նկատմամբ, բայց միաժամանակ պաշտպանում ու առավելագույնն է երաշխավորում է հանցագործությամբ տուժած անձանց իրավունքները եւ շահերը։ Ամենայն անկեղծությամբ, հիմա տեսեք, կարող եք ասել, լավ, ընդունենք այդ հանցագործը փող չունի, ու չի փոխատուցում, հիմա ինչ պիտի նստի։ Այո, ասեմ ինչու, որովհետեւ նաեւ միջազգային իրավունքում միայն նրա դատապարտված լինելը եւ պատիժ կրելը համարվում է բարոյական վնասի փոխհատուցման ձև։ Եվրոպական դատարանի նախադեպերովել է այդպես։ Միայն այն հանգամանքը, որ տուժողի նյութական վնասը փոխհատուցված չի, բայց անձը կրում է պատիժ, դա համարվում է, որ տուժողին փոխհատուցվեց այդ եղանակով նրա կրած բարոյական վնասը։ Եվ ես շատ անկեղծ ասեմ, նախորդ համաներում այդ նույն տուժողի վնասների փոխհատուցման հանգամանքը ևս կար։ 85% դեպքերում դատապարտյալները փոխհատուցումը տվել են, այսինքն տուժողի իրավունքները փաստացի վերականգնվել են, նոր դուրս են եկել, 85%-ը։ Իսկ ինչ վերաբերում է նրան, օրինակ, որ շատ են ասում, այ դատապարտյալին բաց թողենք, թող գնա աշխատի, որ բերի փողերը տա, հրաշալի մեխանիզմ է։ Եվ շատ երկրներում դա աշխատում է, բայց մի դեպքում, եթե դու պետություն համաներումը կիրառում ես, արդյունքում անձինք ազատվում են քրեակատարողական հիմնարկներից, եւ դու միջոցներ ես ձեռնարկում իրան աշխատանքով ապահովելու համար, դա ընդունելի է։ Բայց այսօր մենք եթե հնարավորությունը չունենք, որ բոլոր դատապարտյալներին եւ պատժից ազատված անձանց աշխատանքով ապահովենք, հետևաբար, հարգելի գործընկերներ, ամենայն անկեղծությամբ, ես ինքս տարիներ առաջ անձամբ գրել եմ մեկ կամ երկու համաներման տեքստ։ Այսօրվա համաներումը մենք երեք արդարադատության նախարարի հետ մոտ 6-7 ժամ աշխատել ենք։ Այսօրվա համաներումը իրականում շատ լավն է, համեմատած նախորդ համաներումներով, եւ ես շատ անկեղծ ասեմ, համեմատած նաեւ շատ երկրներում հայտարարված համաներումների հետ, որովհետեւ խնդրում եմ նկատի ունենաք, ինչքան էլ այսօր փորձենք ընդլայնել համաներման ցանկը, համաներվող անձանց ցանկը եւ այլն, մենք ունենք նաեւ միջազգային պարտավորություններ, եւ մենք չենք կարող նույն եվրոպական կոնվենցիայի խախտումներով համաներենք մարդուն, ինչքան էլ որ մենք շատ ուզենանք։ Ինչևէ, ես առաջարկում եմ, կոչ եմ անում, որ իրոք կողմ քվեարկենք, եւ միաժամանակ ասեմ հետեւյալը, եւ մեր այդ գործընկերներին եւ մեր հանրությանը, ցանկացած համաներման արդյունքում, հարգելի գործընկերներ, հանցավորության աճը գրանցվում երկրում, ցանկացած
դա անհերքելի իրողություն է։ Հետևաբար ես նաև արդարադատության նախարարին ասել եմ, հիմա էլ կոչ եմ անում ամբողջ կառավարությանը, որպեսզի այս համաներման արդյունքում ձեռնարկեն օպերատիվ հետախուզական, կանխարգելիչ և նախականխիչ բոլոր միջոցառումները, որպեսզի մենք չունենանք հանցավորության աճ։ Այսինքն, հանցավոր հակումներ ունեցող անձինք պետք է միշտ գտնվեն իրավապահ մարմինների ուշադրության և հետևողական ուշադրության կենտրոնում, որպեսզի համաներումը բացասական առումով չազդի մեր հասարակության վրա հանցավորության աճ գրանցելու տեսակետից։ Առաջարկում եմ կողք քվեարկենք, սա իրոք լավ համաներում է, արգելի գործընկերներ։ Եվ ես վստահ եմ, որ առաջինից երկրորդ ընթերցման ժամանակ, եթե մենք ունենանք էլի լուրջ առաջարկություններ, կքննարկենք, դա ամենայն պատասխանատվությամբ։